Ռազմիկը չի մերնում։ Մարտը գիտեր իրերի կարքը։ Գիտեր, որ երբ կա կյանքը, չկա մահը։ Նա գիտեր այդ եւ անխռով վայելում էր իրեն տրված օրն ու արևը։ Ինչ սակայն, ինձ երճակատագրված կյանքն ու մահը ապրել միաժամանակ։ Ուաղուց է ինչ աշխարհն ինձ մեռած է կարծում, թեև ես դեռ կոխում եմ, եմ երկրի երեսը։ Թող որ երկրագնդից անծայր ու անծիր ինչ թողնված է մի տարածություն կալանավորի մի քուր խցիկ, որը դժվար թե կարողանար երկու մերելների գերեզման տալ։ Ես մեռա, դեռ չմեռած։ Ավելի ծվեր, քան ապրող էակ։ Ես եւ կամ, եւ չկամ։ Թե եւ կա կյանքի անոթը, կեցության ձևը, բայց չկա կյանքը, կյանքի զգացումը չկա։ Ես ապրում եմ, կյանքն ու մահը իրար խառնված։ Ահ, կարող է, մարդ կարող է փոխել բնության կարգը։ Կյանքն առանց կյանքի, փող վերապրել այդ։ Ես կամ եւ չկամ, եւ բաբե, այ դիսկ վիճակում կուզեի մեռնել մարտական մահով եւ կանգնել հավերժության սեմինդերջը սպիացած վերկերով։ Չէ, ռազմիկը չի մեռնում մեռնել, բայց միթե դեռ կամ դեռ ապրում եմ ես։ Ու ես ասում եմ, ժամանակն է ամենածանր բեռն աշխարում եւ ամենաթեթեւը միաժամանակ։ Եթերի պես անզգալի նրանց համար, ովքեր երանորեն ժպտում են երկնքի վճիտ օվկյանին կամ դաշտերում բացված ծաղկին։ Միայն հոգեվիճակում դա տիեզերաշխնից անդրությամբ է ճնշում մեր էության ամեն մի հյուլեի։ Կանանավոր եմ եւ ահա լսում եմ սրտիս զարկը 1 2 Ոչ, ոչ, դա սիրտս չէ։ Այլ ժամանակի ցանր ձեռքը, որն իր երկաթե մուրճն է իջեցնում Գանգիս վրա։ 1 2 Ես կամ, ասում է ժամանակը, նրանց համար, ովքեր պատճառ ունեն զգալու իմ արկայությունը, համրելու իմ օրերը, ժամերը, վայրկյանները։ Ես կամ Կա Պրոմեթեվսը տարապող, կան նաև նրա ցավեր նամոքող ովկյանիտները։ Տրվում է ցավը մարդուն, նրա հետ նաև, նաև այն մեղմելու կարելիությունը։ Հաղթահարել նյութը, զրկել ժամանակն իր կապարից, ցավն իր սրությունից, լիարդ պատարոտող անգղին իր ճիրաններից։ Ահա գերագույն արվեստներից, մայրը բոլոր արվեստների, որոնց ծնունդ է տվել մարդը։ Ատարաքսիա պիտի ասեր դասական դարերի հույնը։ Ստեղծագործ խան դասում է Մերորիա Արվեստագետը։ Ներքին երկվացում, որի դեպքում զատվում ես քեզ մտրակող ցավից եւ մտահայեցողաբար այն դիտու միփրեվ իմաստասիրական նյութ, ասում եմ ես։ Հաղթահարել ժամանակը այն անզգալի դարձնելու աստիճան։ Աստվացային այդ Արվեստին հավատարիմ Amen, որ մտովի ես անցնում եմ այն ճամփաներով, որ կոխել են աստվածները հին։ Աիցելում եմ hellada, ճեմում ու վիճում աթենքի հիմաստասերների հետ, հայտնվում պատմության ծանոտ ռազմադաշտերում, թևս երկարում զինաթափելու պատրաստ մարտիկին, վիրավորին, եւ վերջապես սրիս եւ մասիսին կրթնած։ Աρθուն հսկում եմ Հայաստանի սահմանները։ Չհասկանալ նրան, ով խոսում է Հայաստանի համար ստացած վերքերի լեզվով, նշանակում է ոչ այի, ոչ էլ հայրենասեր լինել։ Ամենասրփազանը խաչերից, միաժամանակ եւ ամենածանը՝ դա ճակատագրն է հարազատ ժողովրդի։ Այն կրողին եւ վայ եւ պատիվ յոթնիցս։ Հերոս ես։ Ա빠, ուրեմն դու ապացույցը, որ աշխարհից կյանքից ու մահից էլ զորավոր ես դու։